շնորհ գալություն բարուն նախակա ցեզի շնորհ գալություն որ այսօր ներկա եք իմանալու ինչպես մեր ընտանուր հայ ժողովրդի իրավունքները գպաշտպանենք գուզեի նախ ընդրադառնալ այն շատ կարևոր գործը որ արևմտյան հայաստանի ազգային ժողովուրդը թին նախական սկսավ արդեն 30 տարի առաջ հիմնելու մեր պետությունը, որ արդեն ճանաչված էր 1920-ին, որ մենք արևմտյան Հայաստանը շարունակող պետությունն ենք։ Եվ շատ լավ գիտենք, որ մենք, որ Արցախը մազգը կազմի այս ճանաչումին եւ արևմտյան Հայաստանի։ Եվ շատ դժվար ջամպայի անցանք եւ գանցնինք եւ գիտենք ինչ դժվար ջամպայի արդեն թուկալ գանցնինք։ Մենք 100 տարի առաջ արդեն արևմտյան Հայաստանի ժողովուրդը անցավ այն ճանապարհին ցեղասպանության, էթնիկական ձգտումներ, որ արդեն միշտ կշարունակվի։ Հիմա նոր եկած մեր արևմտյանի արևմտյան Հայաստանի պատգամավորը նոր ասաց մեզի ինչ դեսակ ջնջումներ ունին մեր ժողովուրդը մեր տարածքներուն։ Չարչարանք հայ ազգին պետք է վերջ տրվի, ինչպես վերջ տրվի, այլ վերագայնենք մեր իրավունքները գաված մեր պետությունին, արևմտյան Հայաստանի պետությունին, որովհետև մենք եթե բաժնվինք, ինչպես որ ծրագիրն է հայ ազգը բաժնելու, ինչպես գուսակցությունները բաժնեցին մեզի, ինչպես գրոկերը մեզի բաժնեցին, ինչպես բոլորը մեզի բաժնեցին, մենք պետք է ընդրադառնանք եւ կենտրոնանանք մեր իսկական հարցը, որ հողն է, որովհետեւ գիտենք, որ մեզի ուղեցին դեպի ճանաչումը ցեղասպանությանին համար։ Ուզեցին, որ ճանաչվի ցեղասպանությունը, որ գադարվեցավ հայերուն հանդեպ։ Այո, ճիշտ գործ էր, բայց ամենեն ասենք դիբուկ գործը չէր, այն իսկական գործը ալգենտրոնանալն է մեր հողերուն վրան, որովհետև շատ լավ գիտենք, որ եթե ցուլվինք, գծ ցուլվինքով, որովհետև բաժնված ենք մեր հողեն։ Եվ հիմա այն օրը նիվեր, որ դուք եք նիկական ձգտումներ, ձգտումը ունեցաք, գինեն, որ ամիջապես Արցախի ժողովուրդը վտանգի մեջ կգտնվի, ցուլումի։ Գիտենք, որ Արցախի լեզուն ամիջապես այն օրվա նիվեր վտանգի մեջ կգտնվի, ինչպես արևմտյան Հայաստանի լեզուն կգտնվի, ինչպես որ հայրուր բարբարներ, որ արևմտյան Հայաստանին մեջ գային մեր տարածքներուն վրան արդեն բոլորովին վերացված են, մեր հարուստությունը մեր լեզուին արդեն մեծ մասը ալկոյություն չունի։ Անոր համար ինչ գնենք, գսենք, որ մեզի ուզեցան բաժնվել, մեզի ուզեցան քիսել, անանք դվյալներ, որ ճիշտ չէին։ Ճիշտությունը դադաբարդելն է անցակորս պետություններուն, ինչ որ բես մենք արևմտյան Հայաստանի պատվիրակությունը գնենք մագում, եւ միայն ու միայն մեր պետությունը գնի, մեր արևմտյան Հայաստանի ազգային ժողովուրդը գնի, մեր պատվիրակությունը գնի, մեր կառավարությունը գնի, մեր ժողովրդարանը գնի, պաշտպանելով մեր իսկական հայ շահերը։ Հիմա այս պայքարը գդարվի եւ պետք է նորեն շարունակվի, որովհետև եթե չի շարնակվի, այլ չեմ ասեր ինչ գլա հայերուն աբական։
Chad entra tartsank arten delegatsionem vor yes yerort serunt nem tsagaspanvatsi min nakhtnikneres vor pegan hunastan vor ask menenk yev hishetsutsi mangum vor menk vor imin mets hayres mets mayres amenna vor egan Ած մեծ հնարավորությունը եղավ, որ միասին որ ջանան շվեցան, որ մենք կարողացանք մեր գենետիկական ռեսուրսները բայել, եւ այսօր երրորդ սերունդ հետո ծեր արչևն եմ, որ բայկարեցինք, որ մեր ավանդույթները բայել, բայկարեցին ձնողներս, որ մեր կիդելիկները բայեն, բայց գնամ էսել 50% արդեն Ծավուկ սրդի հայերը ծուլվեցան։ Այս նույն վտանգը ես չեմ ուզեր Արցախի ժողովրդին։ Բայց մենք բրգություն ունինք, լավ լուրմը ունինք ցեզի դալու։ Արևմտյան Հայաստանի պետությունին քոյությունը։ Մենք գհիմնվինք մեր հրամանատարին, բարոն Լեոնիդ Ազգալդյանին, որը սա որ Արդեն Հայաստանը ուրիշ քույն չունի, այլ իրեն հողին քույն է։ Անի գուզենք հետևիլ, մենք գհոնարվինք մեր բադվոտաշտի, մեր բոլոր ռազմիկները, որ ինգան, և մեր բոլոր զոհերը, անորամար գուզեի մեկ րոպե լրություն ունենանք, խնդրեմ։ Շնորհակալություն։ Բիդի այո, ասեմ, որ այլ այն մանդատը, որ դու վածեք մեզի ցիզի ներգացնելու մագում և բոլոր միջազգային գազմագերբություններուն մեջ, մենք արածենք և մենք ցիզի անշուշտ կպաշտպանենք և ընդհանուր հայ ժողովրդին կպաշտպանենք։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար։ Ուրեմն, ինչպես որ գիտեք, երեք տարի առաջ մի քիչ շուտ դարձ ձևով կներգրավեն, դիմեցիք Արմենիան Աստանի ազգերտի նախագահին և Արմենիան Աստանը, որպեսի սպահվի ձեր իրավունքները պաշտպանել։ Ինչ կնշանակե ձեր, ինչ են ձեր իրավունքները։ Սկսենք սկիզբը։ Պետք է իմանաք, որ այսօրվանից մենք ունինք, հիմա ծուցեն տարիս այստեղ, մենք ունինք արդեն վերջին խոզողությունները, որ խրկեցին դատարանը, Անդրանիկ Գրիգորյանն, Արինե Հակոբյանին դեր։ Մենք ունինք 60 բողոքներ արդեն ընդունված դատարանի կողմից, ընդունված հետո դատարանը ինչու համար, ընդունված և ինչպես։ Մենք ինչ ենք և մենք ինչ ենք ուզում և մենք ինչ են մեր իրավունքները։ Իմի տարբեր խումբեր, ուժեր, քաղաքական ուժեր, տարբեր ձևով, ասենք դե նույնիսկ ձեր մեջից անկախությունը ուզում եք և այլն և այլն, բայց ինչ են ձեր իրավունքները։ Երկու տեսակ, երկու անկյուն կա, երկու ճանապարհ կա։ Կամ կընդունիք, որ դուք ձեր սովետից մեջ էիք, կամ չեք ընդունում, որ սովետից մեջ էիք։ Ասենք դե սովետի մեջ էիք, բայց կարակ չընդունեք, որ ձեր իրավունքները կապված են սովետին։ Որով է դեր մինչև Սովյետը, ազայնարուր կսանից արդեն հայությանը բեդություն ունեցավ։ Բեդություն, այդ բեդությունը ճանաչված էր և ինչպես, օրինակ, երեք տեսանք ազգային տանգարանում ինչպես ներգահացված է Հայաստանի պատմություն լրիվ սխալա։ Սուտ բաներ են նա, զարմանալի է։ Ասենք ինչ որ ես մեր պատմությունը, ինչպես որ ես կարամ ներկայացնեմ և ապացուցեմ, չի համապատասխանում ազգային թանգարանի ներկայացված Հայաստանի պատմություն, չի համապատասխանում։
ասկնալի է հիմա այնչի համար, որովհետև քաղաքական ուժերը կքաշեն ամեն ինչ իրենց վրա, որպեսի, ասենք մենք խոսում ենք քաշնակցության մասին, որպեսի այդպես ներգրավված լինի իբր թե առաջին անհրաժեշտությունը, առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, դասերորդ, եւ այլն, չեմ գիտեր, քանի երրորդ անհրաժեշտություն մենք միտես սպասենք մեր նորմալ Հայաստանի մեջ ապրելու համար։ Ադամենի սուտ բաներն են։ Կա մեկ հատ անհրաժեշտություն, կա մեկ հատ պետություն, այդ պետությունը, որ աշխարհի կողմեն ճանաչումները ստացավ 1920-ին։ Ուրիշ պետություն սուտ բաներն են։ Այն ժամանակ, որ այդ անդրաբեդություն, այդ բեդությունը ճանաչումները ստացավ, Արցախը մեջ կմտներ։ Եվ Սանրեմոյի կոնֆերանսի ժամանակ Արցախի Ղարաբաղի մասին խոսակցություն եղել էին եւ արդեն ընդունված էին, որ Արցախը այդ բեդության մաս կգազմեն։ Այդ Հայաստանի միացյալ Հայաստանի պետություն։ Մենք չենք խոսի այստեղ մեծ Հայաստանի մասին, մեծ Հայաստանի մասին, Գերտակասպիզովից մինչեւ Կիլիկիա։ Մենք խոսենք մի պետության մասին, որ ճանաչումները ստացավ, բայց խնդիրը այստեղ ինչ է։ Հայությունը բաժնված է, ինչպես որ մենք ներկայացնեցինք, եւ նույնիսկ ադաստիճանով բաժնված է, որ հայերը չեն գիտեր իրենց կարգավիճակը։ Ասենք թե նույնիսկ Արցախ հայերը իրենց ներկայացնեցին, ասենք թե իրենց մեջ կներկայացնեն որպես բնիկ, բայց չեն հայտարարում, որ բնիկ են։ Եվ օրինակ Արցախի հայը, որ մենք երտանք մագում, Արցախի հայ չի կա մագում մեջ այսօր, այսօր, որ ամենեն կարևոր ժամանակն է Արցախի հայության իրավունքները պաշտպանելու համար, որպեսի աշխարհը տեսնի Արցախի հայը ինչ է, բզդիկ է, մեծ է, ինչպես է, չկա, դուք չկաք, իրական, սեմ սեզի։ Եվ պարոն Բաբայանը լավ գիտե, ես Արցախին հետ կապված 30 տարի լրացի, որովհետև կարգավորված էր Արցախը, համագարկ ուներ Արցախը, եւ ես ալ լիազորություն չունեցա ձեր կողմեն, նույնիսկ եթե ես կամավորսեվով եկա Արցախը եւ ամեն ինչ ըրի, որպեսի ոտքի տնեմ մեր բանակը, ես լիազորված չէի ձեր կողմեն ձեր իրավունքները պաշտպանելու։ Այդպես եղավ, որ շուշ եւ ձեր խաթրի իրականության, որովհետեւ դուք եք որ մեզի բերիք Շուշի, եւ Շուշի ժողովուրդը լիազորեց ինձ, որպեսի Շուշվա ժողովրդի հայության իրավունքները պաշտպանեմ։ Շուշվա իրավունքները կնշանակի ամբողջ Արցախի հայության իրավունքները, մի խոսքով։ Եվ ինչ ենք ձեր իրավունքները պաշտպանելու։ Որովհետև երկու տեսակ կա, գա զինվորական գիծով եւ կա իրավանական գիծով, քաղաքական իրավանական գիծով։ Նույն պես ադամեն ինչ պետք է ստակը լա։ Արցախի հայը ինչ է, դուպերգան, կրոնական փոքրամասնություն, էթնիկական փոքրամասնություն, բնիկ, ազգ, որ դուպին մեջն է։ Շատերը գսեն մենք կրոնական փոքրամասնություն, քրիստոնյա ենք։ Հա, եթե քրիստոնյա ես, կրոնական փոքրամասնություն ես, հիմա եթե ամեն ինչ գնահիս, կտեսնաս, որ կարա նույնիսկ Ադերբեջանի քրիստոնյա դառնաս։ Չի համապատասխան։ Էթնիկական փոքրամասնություն կնշանակի, որ դու մի պետության մեջ ես, էթնիկական փոքրամասնություն ես, չես գիտեր պատմություն ունիս այդ պետության մեջ կամ պատմություն չունես։ Բնիկը կնշանակի, որ դու ունիս 10,000, 15,000, 20,000 տարվա պատմություն նույն խոհի վրա։ Ես ուսումնասիրելով փորձագետներ ունեմ, նույնիսկ արինտագից մնացորդներով ստուգելով, ADN-ը ստուգելով եւ ձեր դիգիները, Արցախի դիգիների հետ ավասարսեով տնելով, մենք նվազագույն մեր այսօրվա դիգիները Արցախից 9,000 տարվա պատմություն ունի։ Նվազագույն կսեմ։ Ստուգմա ձեր ADN-ի DNA-ն ստուգված է։ Ուզած չուզած, ասենք թե դուք արդեն չեք որոշելու ինչ եք։ Դուք արդեն չեք որոշելու, եթե դուք փոքրամասնություն եք կամ ուրիշ բան եք, ապացուցված է, որ դուք բնիկ եք։
դենա կոմը։ Իմի եկնշանակ է, որ մենք աշխատել ենք շուշից, կազմակերպությունն էլ ստեղծեցինք, Ստեփանակերտը քրանցված, եւ այդ ժամանակին ի վեր, որպես փնիկ, այն ժամանակին ի վեր, մասնակցում ենք դիգին Մարգոսյանին էլ մագի ժողովները։ Եվ մենք մտանք եւ մտանք փնիկության մեջ, ինչպես որ գանք, ինչպես որ ենք իրականության։ Ասենք թե Արևմտյան Հայաստանում քանի հայ կա։ 20 կամ 30 միլիոն, միլիոնի մասին է խոսքը։ Ասեն թե մենք այստեղ ներգա, կներգայացնենք 20 կամ մինչև 30 հայ, որ ապրում են այսօր Արևմտյան Հայաստանում, ուր դեղ է մեր աբական ուրը, Արցախն է մեր աբական, մեր այսօր իսկական, որ անդեղ մեկ հատ հայ չի մնաց, մեր աբական անդեղը, ասեն թե Արևմտյան Հայաստանը 30 միլիոն հայությունը մորանանք մենք, ջնջենք, խաչ մտնենք եւ մտածենք Արցախի մասին, որ մեկ հատ հայ չի կան։ Չի բռնում աբակայի հետ կապված, բայկարի հետ կապված, իրավունքների հետ կապված, չի բռնում։ Մանավանդ, որ մեր համագարկը, մեր խորհուրդարանը, որ մենք սկսել ենք Արցախը կազմելու, պատգամավորներ ունենք Արևմտյան Հայաստանի մեջ, ապրող այսօր։ Խիտինալիք մի բան, մեր պատմության մեջ այդպես բանը երբեք չի պատահեցավ, որ հայերը ունին այսօր Արևմտյան Հայաստանի տարածքում պատգամավորներ, պետական ներկայացուցիչներ, խենտինալիք մի բան։ Եդոր համար մեր աբական կգտնվի ոչ միայն Արցախում իրականության, ոչ միայն Արևմտյան Հայաստանում, մեր աբական կգտնվի մեր հայության մեջ։ Ամեն դեր, որ հայություն գա, ամեն դեր պետք է մենք մեր իրավունքները պաշտպանենք։ Արցախին հետ կապված մենք հիմա ելույթներ ունեցա, եւ ես ներգայացնեցի ընդհանուր վիճակը Արցախին հետ կապված, սա իմ ելույթն է մագին մեջ, վերջ անցյալ շաբաթ էր, դասը։ Abrahamian from the Assembly of Armenians of Western Armenia. Ասենք թե մագում ներգայացնում են, խոսք են տալիս Արմենակ Աբրահամյանի Արևմտյան Հայաստանի հայերու ասամբլե։ Եվ ես ալ արդեն մի քիչ հայերենով գսկսիմ, ասենք թե մեր բանն է, չա, մեր ասենք թե մշակույթն է, որ մենք բարելու սկսենք դիգին նախագահի եւ կշարունակենք ելույթը տարբեր լեզվովն է, ռուսերենն ալ ունենք իրականության, անշուշտ պետք է իմանաք, որ այստեղ ամբողջ հիմա ռուսերեն տարբերակն ալ կգնամ ցեզի ներգայացնեմ, մենք այստեղ պաշտպանում ենք ամբողջ Արցախի հայության, ներկայացնում ենք Արցախի հայության իրավունքները։ Կապված Արևմտյան Հայաստանին հետ, ինձ համար մի մտածեք, որ ես պիտի պաշտպանեմ Արցախի անկախություն, իմ գոմեն, ասենք թե գարակ դեմը լակ է, մենք կրնանք քիսել, կրնարգել եւ այլն, բայց ես չեմ պաշտպանում Արցախի անդրադեդության, ես պաշտպանում եմ Արցախի ժողովրդի իրավունքները, կապված մեր պետության հետ, 1920-ի պետության հետ։ Սովյետը բաժնվեցավ, բադրեցավ, սխմեցավ մեզի, իմ վերջացած գնաց Սովյետն ալ չի գնա։ Ալմատա, չգիտեմ այստեղ ինչ ալմատա բաների վրա գշարժվին, որ ֆոկուսներն են իբր թե հայության համբուզելու համար։ Նույնիսկ Ռուսաստանը Ալմատայի մտա, ստեղծեցավ 1921-ից, եւ շուտ դուրս եկավ Ռուսաստանը, եւ ասավ, ես ռուսաստաներուս շարունակական պետությունն եմ։ Եվ ադոր համար է, որ հիմա Ուկրաինային հետ պատերազմ կա, որ այս սահման չի կա։ Եվ իրականության, բացի այդ սահմանը, որ գտեսնակ այստեղ, մինչև Ճապոնիա, պետական ճանաչված միջազգային սահման չի կա,
մինչև Ճապոնիա։ Այսօրվա Ռուսաստան Ադրբեջան ճանաչված սահմանն չի կա։ Ադալի մացեք ապակայի համար։ Մի խոսքով մեկ այլ սահման կա, ճանաչված միջազգային օրենքը, որ չեն ուզում այստեղ, ուզում են ովերը չէ, որ այդ սահմանն է, բայց իրենց ուզածով չի, իրավանական պատերն է։ Եվ դու որպես արցախցի, որ ինձ լիազորեցիք ձեզի համար պայքարերը, Արոն Բաբայան գիտի մի քիչ իմ անգներս, ես արդեն մտնում եմ, պայքարի մեջ մտնում եմ։ Հիմա, դարպես սևով կարամ մտնեմ, այս անգամ մտա իրավանական տեսանկյուն են և քաղաքական, բայց ավելի շատ իրավանական, որովհետև ինչ որ ես աշխատել եմ ամիսներով ձեր պատեկները պատրաստելու համար, ես աշխատել եմ և արդեն ամեն ինչ պատրաստեցի և առաջին բողոքը 3 տարի առաջ խրկեցի դատարկ։ Այդ առաջին բողոքից արդյունքը կամ դարվա վերջ կամ կալդարի պիտի դուրս գա։ Այդ բողոքի արդյունքը կարա բացասականը լա, կարա դերականը լա, բայց ես ձեզի պիտի դուրս գամ, ինչի համար կարա դերականը լա, որովհետև, բայց մինչև որ ես սկսիմ, բացատրեմ մի ավացուցեմ, եթե հարցեր ունիք ինձ դալու, իմա գույմա դրեք։ Շնորհակալություն ենք այդ ուրդերս, որ սկսել եք մեր իրավունքները պաշտպանել, որովհետև ճիշտ ասած, ես որ մեզ Հայաստանում այդպես էլ չեն էլ պաշտպանում մեր իրավունքները, մենք ամեն ինչով, ոնց ասեմ, սպասում ենք, որ դուք եք, միջանեք դուք եք, ես իրոք, ես ինքս, ես համոզված եմ ինչ որ անեք դուք եք անելու, և հավատում սպասում ենք եք, և որ ինչ շնորհակալություն ձեզ, Արևմտյան Հայաստանի կառավարության որ մեզ համար ողկում ենք, մենք անտեր մարդիկ ենք, ոնց ասեմ, մի քիչ էլ թող փոշտ բանաներ են լցվենք, եկար ամեն մեկը իր կյանքով էլ, մի օրով ապրում ենք Հայաստանում։ Ես եմ, որովհետև, անոր համար ձեր լիազորությունը ինձ, մեծ պատասխանություն դրվիք ինձ, Բարոն Բաբայանը գիտի, այստեղ ներկա, որ այդ լիազորությունը ես պիտի դանեմ, իմի կարամ դանեմ ողջ ձևով, կարամ դանեմ ուրիշ ձևով, բայց ես պիտի դանեմ, որպես զինվորական, որպես քաղաքագետ, որպես ինչ դուք լիազորեցիք ինձ, բայց ես հիմա գաբացուցեմ, որ իմ անունով սա ձեր ստորակրություններն են, և ես հիմա սա մեր ակրեդիտացիանն է գաբված ՄԱԳ-ի հետ, օրինակ, բայց ես հիմա ինչ մտածեցի, սի դուք դուն ունեիք, դուք բարդեզ ունեիք, հագի ունեիք, հող ունեիք, մենք դիմենք դատարան ձեր ունեցվածքի վրա, բայց ձեր ունեցվածքը կարևոր է ձեզի համար, ինձ համար հատկան կարևոր չէ, ձերն է, ձեր ապրանքն է, իմ ապրանքս չէ, իմ ապրանքս Արցախն է, անտանուր Արցախն է, անտանուր մեր պետությունն է, Արևմտյան Հայաստան, սա է իմ ապրանքս, ձեր ապրանքը ձեր դումն է, ձեր սեփականությունն է։ Մենք դիմենք դատարանը ձեր սեփականության իմաստ վրա, որ կգտնվի Արցախում, որ կգտնվի մեր 1920 պետության մեջ, ոչ Ադրբեջանի մեջ։ Ադրբեջանը ես ուսումնասիրեցի ամեն ինչ, անշուշ ես ամեն դեղ մտա, սա ձեր մեր ժառանգությունի հետ կապվածն է, սա Ջուխանին հետ կապվածն է, ես ինչ ուսումնասիրեցի, ուսումնասիրեցի, որ մինչև այս օրերը Ադրբեջանը ռաժարվել է Արցախի տարածքի ոչ պատասխանատվություն, և ունիմ ես փաստաթուղթը, ապացույց ունիմ, և ադաբացույցը խրկեցի դատարան։ Բոլորը ուզեն շրջանցնել Սևրի տաշնագիրը, բայց Սևրի տաշնագիրը չես կարա շրջանցնել, ինքը ուժ ունի։ Իմի ադոր համար
նոր պայմանագիրները կստեղծեն, հիմա իբր թե պայմանագիր մը գա, չէ, այս Հայաստանին եւ Ադրբեջանը, ասես թե ընտածքին մեջ նա, բայց մինչեւ որ լինի թող սահմանները հարցը փակվի, որովհետեւ անընդհատ չեն գիրել, ինչով սկսին, ինչով վերջացնեն, ասես թե դալիս են քյղերը մի սահման գծելու, որ նույնիսկ պայմանագիր չկա աստատված խաղաղության այդ սահմանը սկսելու համար։ Ես էտ է ամեն ինչ խառնված է, ինչի համար, ձեր պատճառով, դուք եք, որ դատարան դիմեցիք, էտ դուք խառնվեցիք վիճակը, անկից չի թողեցիք, որ անոնք անկից ձևով իրենց մեջ պայմանավորվեն, սուրժի, սուրժ խմելու ժամանակ, մի բան ստորագրեն, մի բան ստորագրեն, չի թողեցիք, ինչի համար, Արցախ իրեն մի բան ունեն, չեն թողնելու, անկից չեն թողնելու իշխանությունները իբր թե, որպեսի իրենց թանդված աբրանքը ուդեն իրենց ուզածի պես, եւ դուք ճիշտ եք, իրենց թանդված աբրանքը չեն ուտելու, որովհետեւ իրենց չէ ադաբրանքը, ադաբրանքը ձերն է, ադ հայրենիքը, ադ հարսախը, մինչեւ Արևմտյան Հայաստանը ձերն է, ձերն է որպես, որովհետեւ բնիկ եք, ձերն է որովհետեւ իրավունքներ ունիք կապված ձեր պետականության պաշտպանելու։ Իմի այս նույն պետությունները, որ ընդունեցին մագը, որ անդամակրվեցին, նշված է, որ իրավունք չունին ուժ օգտագործել մյուս պետությունների դեմ, նշված է, ասենք թե նույնիսկ զարմանալի է, որ այսօր նորեն անդամ են մագի մեջ, անոնք են, որ 1988-ը սկսել են մեր ժողովրդի վրա, մեր ժողովուրդը կոտորել, անոնք են, մենք ինչ էինք, մենք 1988-ը, 89-ը, 90-ը, 90-ը, մենք անկիստ փնիկ էինք մեր տարածքի վրա, եւ մենք ապրեինք, բայց չէ, անոնք ուզեցան շատ շուտ ձևով մեզի դեհանեն անժամանակ, եւ մենք ինչ ենք, դիմադրություն ներկայացրեցինք եւ փանակը ստեղծեցինք, և անոնք զարմացան, անշուշտ մեզ դերերը թողեցին մեզի, որ մենք մեր հարցերով զբաղվենք, թողեցին, չի օգնեցին, մի քիչ օգնեցին սկիզբը Ադրբեջանը, հետո թողեցին, որ մենք զբաղվենք մեր հարցերով, և մենք լավ զբաղվեցինք մեր հարցերով, հետո ինչ որ դուք ըրիք Արցախում, ինչ որ ըրիք ձեր պատասխանատվության տակն է, բայց մենք առանք, մինչև որ մենք ոտքի կայնենք, մինչև որ մենք ավելի հզոր ձևով կարգավորենք մեզի, մենք պիտի սկսենք դատական աշխատանքները, ուրիշ ջարդ չունենք, և գիտեք ինչ, չեմ կեր փախտ է, փախտ չէ, չեմ կեր ինչ է, մենք բողոքները խրկեցինք, դատարանը ընդունեց, այդ բողոքները, որ ընդհանրապես, մինչև որ խրկենք, պիտի դու բոլոր այստեղի ադյալներով անցնես, օրինակ այստեղի կամ Ադրբեջանի չեմ գիտեր որտեղի արդեն, հետո արդեն խրկես անտեղ, բայց այդպես չեղավ, անմիջապես ընդունեցին մեր բողոքները, ինչպես որ Կիպրոսի հույները, ասես օրինակ Դիգին Նուազիդու անմիջապես դիմեց դատարանը, երբ թուրքերը մտան իր հուսիսային Կիպրոսը, դիմեց դատարանը, և դատարանը ընդունեց, և Դիգինը շահեց, իր դատը շահեց, և հետո արդեն բոլոր հույները սկսել են բողոքները խրգել դատարանը, մենք այդ 60-ատ ունենք այսօր, նորեն 3-ատ կամ 4-ատ պիտի պատրաստեմ, մինչև սեպտեմբերը ռակը խրգեմ, մենք էրտանք, ես գուզեի ոչ 60-ատ ունենք, 60,000-ատ ունենք, ուզեի, որ ամբողջ Արցախի հայությունը դիգունգ այն է Արևմտյան Հայաստանի, որպեսզի այդ պրոցեսը ընենք, ոչ մի վնաս, այստեղ ոչ փողի խնդիր կա դիմել, ես կամավոր եմ, կամավոր ձևով գզարայեմ Արցախի հայության իրավունքներու համար, ինչպես որ կամավոր ձևով զարայեցի մեր բանակի հետ կապված, խնդիրը այն չէ, խնդիրը է, որ դուք պետք է իմանաք ձեր ուզածը։ Գիտեք ինչ, այստեղ
կառավարություն փոխեցան են իշխանը հավաքել են այս 2003 թվականի սեպտեմբերի եկածներին փաստաթղթերը որոշ օրինակ մասիսում եմ ես ապրում մասիսի քաղաքապետարանը հավաքել է արցախից եկածներին ծառը բկայականներ չգիտեմ ոնց եմ ուզում իրանք եվրո դատարան տան բան ես չորոշ չէտա էլ ես մի քանի սերն ուսելեմ ասում քանի քազնիկ մեր բոլորը Ինչ իրավունք ունեն դուք այդպես հայտարարել։ Դա ես ուզում եմ։ Ինչ իման վրա, սովյետի վրա, ասեն թե սովյետը պաշնվեց մեր պետությունը, Նախիջևանը առանձին, Ջավախքը առանձին, Հայաստանի Հանրապետությունը Սովյետ Հայաստանը առանձին, Արցախը առանձին, այդ դուք ընդունում եք այդ բաժանմունքը, ինչ իրավունքով։ Սա արդեն նորմալ կայլ չէ։ Հետո ուզում եք անգախանալ Ադրբեջանի, կնշանակե որ ճանաչում եք, որ Ադրբեջանի մեջն եք։ Ո՞վ է սապսեզի։ Ասենք թե ես եկա Արցախ գրվելու աշվի առնելով, որ դուք արդեն Ադրբեջանի մեջ էիք, ինչու եկա։ Ես եկա իմ խողս ազատագրելու, իմ խողս, որովհետև գիտեմ, որ ես ադիրավունքը ունիմ, հիմա դու գսեք ինձ, որ ադիրավունք չունեի, գալ Արցախը իմ հայրենիքս ազատագրելու, զարմանալի մի բան է։ Այդ համար մի քիչ նստինք, սեղանի վրա տնենք ամեն ինչ, և ճիշտ հասկանանք, ինչ կկատարվի։ Հիմա ամեն մեկը կարա իրեն ինքը-զինքը ներգայացնե, իրեն ուզածը ներգայացնե, իրեն գարզիկը, բայց մենք գարզիկի մասին չեմ խոսում, իմ գարզիկս չեմ ներգայացնում, այստեղ պաստաթուղթ կա, ռուսերեն կա, կրված է, հայերեն կա, Արցախ Ադրբեջանի մաս չի կազմում։ Հետո վերջին սովյետի սահմանադրության մեջ, մինչև 1987, Արցախը գտնվում է Ադրբեջանի մեջ, բայց դուք դեմ էիք և դուք դուրս եկաք մեկ տարի հետո ուզեցաք միանալ Հայաստանին է։ Եվ ստացվեց, որովհետև Հայաստանի սահմանադրության մեջ, այսինքն թե հռչակագիր, անկախության հռչակագիրի մեջ, ընդունված է, երկու բան ընդունված է, առաջին, որ Արցախը միանա Հայաստանին է, երկրորդ բան ընդունված է, որ ձեր հասպանությունը կատարվեցավ Արևմտյան Հայաստանի տարածքում։ Հիմա բարոն Ալիևը ուզում է փոխել Հայաստանի Հանրապետության ներկա սահմանության, ասենք թե անկախության հռչակագիրը։ Այդ համար մենք ինչ ունենք ընելու։ Առաջին, արցախայություն պետք է միավորի, արցախայություն պետք է իմանա իրեն ուզածը, ճիշտ ուզածը, իրաբանական դեսանդրեն, ոչ ամեն մեկի գարզիկը, ամեն մեկի գարզիկը միզի համար կարևոր չի, կարևոր է իրաբանական դեսանդրեն են, ոյև է գարզիկ տոլինի, եթե աբացուս չունի, ատ գարզիկը զերով, պետք ես շատ խիստ լին ամեն ինչ, մենք ընդունինք, որ Ադրբեջանի մեջ էին կամ չենք ընդունում, ես չեմ ընդունում, դուք ընդունեք, եթե գուզեք, բայց ատպատը, որ ես կխրգեմ, ձեզի չի կաբում Ադրբեջանին է։ Գարաբադա էր, որ իմա մագում Ադրբեջանը, նայեցեք, իմա ծուզդամ ձեզի, Ադրբեջանը ներգայացնեց ինձի որպես սեպարատիստ։ Ժնևին մեջ դեղի ունեցող բնի ժողովուրդներու իրավունքներու փորձագիտական մեխանիզմերի 17-րդ նիստում Բաքվի ներկայացուցիչը պատասխանած է Արևմտյան Հայաստանի պատվիրակության։ Եվ պատասխան, ասենք թե ինչ կնշան, սա այդ պատասխանը Ալիևի պատասխանն է մեզի, որ ներկայացված է իրենց ներկայացության դոմեն։
Անոնք ինչ գսեն, գսեն, որ մենք չկանք, այդպես բան չկա, մենք գեղձ ենք, անոնք պաշտպանում են իրենց տարածքային ամբողջականությունը եւ այլն, եւ այլն։ Բայց սա քաղաքական դաշտ է, բայց իրավական դաշտի մեջ անոնք ալ չեն կարող ապացուցել, որ Արցախը իրենցն է։ Ապացուց չունին, Ադրբեջանը ապացուց չունի, որ Արցախը իրենցն է։ Մինակ հայերի կողմեն կրնա, հայերի կողմեն անոնք, որ կուզեն անգախանալ Ադրբեջանի Արցախը, գոգնեն Ադրբեջանին, որ ասեն, այսեք հայերը կուզեն անգախ սեպարատիստ են, կուզեն անգախանալ Ադրբեջանից, ատնուն այդ է խաղը, ասեն թե մեր մեջ կա Ադրբեջանը եւ կա սեպարատիստները, եւ մենք գնայինք հիմա նստած, պիտի նայենք սեպարատիստները գխաղան Ադրբեջանին հետ, Ադրբեջանը գխաղա սեպարատիստներին հետ, բայց մեր իրավունքները չկան այստեղ, որովհետև նորեն գսեմ ձեզի, մենք սեպարատիստ չենք, մենք բնիկ ենք Արցախում, մենք ունինք 10,000, 15,000, 20,000 տարի պատմություն Արցախին մեջ, եւ մեր մարմինը, գաբունի մեր մնացորդները, մեր քերը անկստարաններ են, գերեզման չեմ ասել արդեն, անկստարաններ են եւ այլն։ Ադոր համար գուզեմ ասեմ ձեզի, ի՞նչ սեպարատիստի մասին, բայց մեր մեջ այդպես բաներ էին, որ մենք նայենք, ասենք թե մենք դիտորդ ենք, չմտնենք խաղի մեջ, քաղաքականության մեջ, չմտնենք եւ նայենք մեկը պինգ-պոնգը խաղա մյուսի հետ։ Ադոր համար գուզեմ ձեզի, հայրենակիցներ, դուք ճիշտ մտածեք ձեր ուզածը, ձեր աբական կգտնվի ձեր սերքին մեջ։ Լա, հիմա ինչ որ պատահեցավ, դեղա էթնիկական ձգտումն է պատահեցավ, ցեղասպանություն պատահեցավ, որովհետև մեր տատը իմի սեպտեմբերի 23-ից ի վեր, մեր տատը տատի մեջ կրություն կրված է, որ մենք ցեղասպանված ենք, Արցախի հայությունը ցեղասպանված է, եւ նշված է, եւ ապացուցված է։ Հիմա ամեն ինչ չեմ իրավունք ունեմ ամեն ինչ ցուցդալու, բայց այստեղ մենք ապացուցում ենք փաստերով, ասեն թե օրինակ միջազգային դատարանի կողմեն փաստը, բարոն Լուիս Մորենո Կամպոյի ուսումնասիրությունը, բարոն Ղուան Էրնեստո Մենդեզի բացատրությունները, հավացուցները, որ մեր ժողովրդի անդեպ կատարվեցած ցեղասպանությունը։ Մենք այդպես հիմա սա, որովհետև ամեն դեպքերը, որ կպատահեն, բողոքը ուժեղացնեն այդ ձևով։ Վերջին դեպքերը ինչ են պատահել, օրինակ Le Figaro, հիմա ինչ որ ես հիմա կխոսիմ, եղել է երեկ, Le Figaro-ն ձեր վրա մի կատ կարևոր նյութը պատրաստեցավ, նշելով այստեղ, և այս նյութը կրնակ մեր TV-ին մեջ գտնեք այսօր, գտատապարտ է նյութը Ադրբեջանը, ոչինչ ասեն մեր եկեղեցիները, մեր վանքերը, մեր անկստարանները եւ այլն, գտատապարտ է նյութին մեջ, եւ ապացույցներով գուզեմ ասեմ ինչ, այս դաշտը դատական պրոցեսը կա, այս քաղաքական դաշտը պետք է մշակես, դակ պայես, որպեսի դատական աշխատանքը շարունակվի, ուժեղացվի, որպեսի դատավորները ավելի ճիշտ և պաստով ինֆորմացիաները, դերեկությունները ստանան, և պաստերով ստանան դերեկությունները։ Եթե Ադրբեջանը հիմա ոչինչ չանցնի, կետին կտնի մեր բոլոր ամբողջ մեր ժառանգությունը, պետք է պաստենք, պետք է ներկայացնենք, և որպես ապացույց գա հիմա զեկույցը մի ճանաչված կազմակերպության, միջազգային ճանաչված մի կազմակերպության կողմեն, գա զեկույցը
որ դե ինքը կներգայացներ, որ Ադրբեջանը անշուշտ չի ընդունի, որ էթնիկական զոդկում պատահեցավ Արցախում, ինքը կաբացուց է այստեղ, որ եղել է։ Ձեր հարսը իրավանական տեսանկյուն է, ուժի մեջ է, դակ է, բայց դուք հայրենակիցներ, արցախցիներ, պետք է ճիշտ ուզենաք, իմանաք ձեր ուզածը։ Մենք պիտի շարունակենք դատական աշխատանքը, չեմ թողնելու, նույնիսկ եթե դուք համացան, չեք ուշը արդեն, ուշը, կնաց և կնաց, ինչ իմ կերու վրա, Արցախը բնիկ է, Արցախը Հայաստանի 1920-ի մասկը կազմի, մեր պետության մասկը կազմի, և կատարվեցավ իմա ցեղասպանություն Արցախի հայ ժողովրդի անդեմ, ապացույցներով, ադամեն ինչով։ Ուզում է, չեք ուզում, ուշա, ադպես մեքենան կնաց և կնաց։ Ուզում եք իմա, ուրիշին կինեք, ուրիշ պաստապանի կամ չեն կիլելինք, ինքը ընդունելով, որ Արցախը Ադրբեջանի մասկը կարմել, պետք է անկախանար, պետք է սեպարատիստ դառնայիք և այլն, այդ ամեն ինչ ընդունելով, այդ տեսակ գործողությունը, պիտի ագասե մեր բողոքը, բայց մինչև հիմա գույմա, նույնիսկ եթե հայտարարություններ կան, նույնիսկ որ Ֆրանսիայի մեջ պաստապաներ, հայ պաստապաները, մի քանի դաշտ, չեմ գիտե 50 հոգի, 60 հոգի հավաքվեցին հայ պաստապաները և դատապարտեցին, ինչ կգա, մեկ հոգի դա չփացեց Ադրբեջանի դեմ, մեկ հոգի աշխարում մեկ այդ պաստապան դա չփացեց Արցախի հայության իրավունքները մինչև հիմա պաշտպանելու համար։ Բայց մենք արդեն 60-ադ ունենք, իմա, մեր լուծումը չէ, մեր լուծումը ինչ է, մենք կուզենք առաջին վերատարվել մեր տարածքում, ոչ Ադրբեջանի մեջ, թող Արցախ մնա, ստատուսկո լինի, որպես Արցախ, անշուշտ մենք իրավանական տեսանկյուն ենք կգաբենք Արևմտյան Հայաստանին հետ, այս մենք ուզենք վերատանալ հայրենիք, ուզենք ապրել ինչպես որ ապրեինք անտեղ։ Եվ մենք խնդիր չունենք, մենք չենք վախնալու ոև է պրովոկասյանի, ոև է անցակորզություներուն, որովհետև մենք միշտ 30 տարի ապրեցինք ադյանքի մեջ, մենք չենք խնդիր, բայց մենք ուզում ենք վերատանալ մեր հայրենիքը, որ ոչ Ադրբեջանի մեջ, որ ոչ Ադրբեջանի մեջ, ադ է կարևոր, Ադրբեջանը պետք է զիջի, Ադրբեջանը պետք է զիջի, եթե ինքը ուզում է Արցախը, ինքը պետք է Ադրբեջանը դուրս գա Արցախից։ Հիմա կնշանակ է, որ մենք երրորդ գոմը պետք ունենք, որ մեզի հետ դա, երրորդ գոմը որն է, մենք ունենք արցախայերը, ունենք Արևմտյան Հայաստանի հայերը, երրորդ գողմը պետք ունենք, երրորդ գողմը և ՄԱԿ-ն է, և Եվրոխորհուրդն է այսօր, ՄԱԿ-ը, որ ինչպես որ տեսակ, ՄԱԿ-ը գնդունի մեզի, մենք մեր պայքարը կշարունակենք, Ադրբեջանը կպատասխան է, բայց իրեն պատասխանները չի խանգարի մեր գործունեությունը, մեր աշխատանքը։ Երկրորդ, Եվրոխորհուրդը, Եվրոխորհուրդը ինքը, եթե մեր բողոքները դատարանին մեջն են, և Եվրոխորհուրդի դատարանն է, Եվրոխորհուրդը ինքը մինչև հիմա տարածվում է նյութեր, որ Արցախի հայության իրավունքներուն կապ ունի, այդ նյութերը կապ ունի, Եվրոխորհուրդի կողմ է։ Այստեղ Եվրոխորհուրդը մի բան ասեմ ձեզի, Եվրոխորհուրդը չի պաշտպանի մեկ պետություն կամ մյուս պետություն, Եվրոխորհուրդը պետություններից վրա է,
ֆրանսերեն գսենք սուպրանացիոնալ, նացիոնալը կա պետությունների մակարդակ, սուպրանացիոնալը կա պետությունների վրա, ատալ պիտի աշվի արդենք, ինչու համար գսեմ ձերի, չի մտածեք, որ մենք Եվրոպա մետ ենք, կամ մեկի մետ ենք, կամ չեմ գիտեր ինչի մետ ենք, հասկացաք իմ մսածած, եթե Ռուսա մետ, Եվրոպա մետ, արևմուտքի մետ չեմ գիտեր ինչի, այդպես բան չի կա, ես մինա գսեմ ձեզի, որ երրորդ կոմը պետք ունինք, անոնք երկու հոգի են, ՄԱԳ-ը և Եվրոխորհուրդը, մեր իրավունքները անհրաժեշտ առաջարկելու, մինչև իրենց իրականացման։ Մենք ճիշտ ենք, որ տապացինք, մենք ճիշտ ենք, նույնիսկ Արևմտյան Հայաստանի հետ կապված, իմացեք հայրու տարվան մեջ բոլոր կուսակցությունները, քաղաքական ուժերը մեկ հատ տաճ չիպացին Թուրքիո դեմ, ուրիշ բան ասեմ ձեզի, մեկ անգամ նամակ չի խրկեցին Թուրքիո վրա, որ ճանաչի ցեղասպանությունը, եթե այդ նամակը կարող գտնել, ինձի խրկեցեք, ասենք թե ցույցերը կան, բոլորը կնեղվին, գերտան թուրքական դեսպանադուրերու թիմաց, այդ ամեն ինչ ֆոկուսներն են, ջաներս, սուտ բաներ են, մեկ հատ նամակ չի կա պաշտոնավես Թուրքիո նախագահի թիմաց, վաղը մի օր գերտանց դադարան, օրինակ մենք վաղը մի օր գերտանք դադարան, դադավորը մեզի հարց է տալիս, դուք թիմեցիք Թուրքիա, որ ճանաչի ցեղասպանություն, Արևմտյան Հայաստանի մասին է խոսքը, ես թիմեցի, ավացուց չէ, մենք հրին, 2011-ը Աբդուլագյուրին նամակ խրգեցի, ես նամակ խրգեցի, ստացականը ունի, կրնամ ավացուցեմ, ինչ նամակ խրգեցի, և անշուշ ինտերնետին մեջ կգտնվի նամակը, բայց սպասի Արևմտյան Հայաստան, ոչ մի քաղաքական ուժ չի թիմեց Թուրքիա, որ ճանաչի ցեղասպանություն, չի կա այդպես, ֆոկուսը, նույնիսկ հայերում մեջ, ըստակ չի, երբ եղեր է ցեղասպանությունը, որտեղ եղեր է, ասենք թե մեկ բանացեղով, օրինակ ինչ կա հետաքրքիր Ռուսաստանի բանացեղին մեջ, ինչ կա հետաքրքիր, որև Ռուսաստանը ճանաչում է, որ կատարվեցավ ցեղասպանություն 1915-ից մինչև 1922 կամ 23, Արևմտյան Հայաստանի տարածքում, Ռուսաստանը ճանաչում է, այստեղ չի ճանաչում, այստեղ, որ եղել է, ասենք թե կիսատ պրատ, եվ եղել է Արևմտյան Հայաստանում, եվ եղել է Անատոլիա, Անատոլիա ինչ է, Անատոլիա, գտնեք ինձի Անատոլիան, ասենք թե Անատոլիան, ուիները գսեին Անատոլիա, որտեղ լույսը կձնվի, եվ իրենց համար Անատոլիա, որտեղ լույսը կձնվի, Արևմտյան Հայաստանն է, կամ Հայաստան, այդ Անատոլիան այդ իմաստից կուկա, այդո Աբդուլամիդ երկուսը վերսեց Անատոլիա, բարը որպեսի Հայաստանի հետ փոխենք, և իմա հայերուն մեջ, հայերուն մեջ, ոդար դուրս հաբրող հայերի մեջ, ասում են, որ Հայաստանը, մեր Հայրամետյան Հայաստանը Անատոլիա է, ասեն թե Սուրտ Աբդուլամիդի երկուսի քաղաքականությով գնում են, ատոր համար ինչ կուզեմ նսեմցի, շատ պան գա ձեզի պացատելու, ես հաբացուցեցի ձեզի թաշտը ինչպես մշակված է այսօր, նորեն երորեն անրատարնանք Արցախայության վրա, ձեր թիմադրությունը բետ կունինք, սենտե մենք մեր մեկերան կնած, ինքը աշխադումա և բիրի շահոնագի աշխադել, այդ ձեր թիմադրությունը պետ կունինք, ձեր անշուշտ, եթե գրնայինք այսօր մի քիչ ավելի շատ է լայինք լավ գլանք, բայց խնդիր չէ, դուք եք մեր քադրերը, դուք եք մեր մեծերը այսօր, ձեր թիմադրությունը պետք է, շնորհակալություն, եթե հարցեր կան, կպատասխանեմ։ Օրինակ կնամ մի քանի հարցեր կա, որ ցանկացած հարցեր կան, որ բնիկ ժողովորդ բան հասկանալը, բայց հենա իրավական ախտեր կա, անոր եմ ունտուրված, որ կարիլ է որինակ դիմաց միջազգային տատարանին, որ դեկան է են ասում,
ապրատիստավար բեկանը դա, հա՞։ Որ այդ որոշումը բեկանը, որտեղ այդ որոշումը անօրինն է։ Կախված Ղարաբաղի հետ, Ղարաբաղի լիգա, ազգային լիգա, ընդունվելա Ղարաբաղի ունակչիվանը որպես սպորտի նման տերիտորիա, չէ՞։ Չէ, հա, հա։ Բայց ի՞նչ ունեմ, որ Ադրբեջանի տարածքը պատճառա։ Հիմա այդ հարցը դա պետք է ռեֆերենդում բան անցկացրածն է, որ ճիշտ են, չէ՞, վերջնական ում տերիտորիա։ Ում պիտի դիմի։ Լիգա նացի։ Չէ, ում պիտի դիմի։ Ո՞վ պիտի դիմի։ Միջազգային։ Ո՞վ պիտի անի։ Միջազգային դատարանը։ Հա։ Միջազգային բանը, որ պետք է կազմակերպած լինի, միջազգային ուժերը այդտեղ ռեֆերենդում անցկացնեն ու որոշեն։ Ո՞վ պիտի անի։ Եթե այն ժամանակ լիգա նացի եւ միջազգային կազմակերպությունը պետք է հրաժարվի, չէ՞։ Հիմա Ռուսաստանը ագրեսիա արել, հետո անոր է ձևով։ Այո։ Ուսակցական որոշումը, ոչ պետական, ուսակցական որոշումը Ղարաբաղը եւ Նախճիվանը մտցել են բանի մեջ։ Դա անոր է որոշում։ Այո։ Հիմա միջազգային սուդը, օրինակ, եթե դիմի, որ դա անոր է որոշումը, ոչ յուրիդիստի։ Այո։ Բարավոյջ, որ բեկանը այդ բանը հաշվեն անորի, հա։ Այո, այո։ Անորի։ Չէ, այդ հարցը մնա բաց, որ այդ բանը չեն հասկացել։ Հիմա հարցը կազմում, բայց ո՞նց հասկացնես։ Այն ժամանակ է նա ստատիստիկ բանը կա։ Քանի տոկոս հայերն եղել, քանի տոկոս ադրբեջանցի։ Այո, այո։ Եվ այն ժամանակ հայերը ավելի շատ են եղել, քան։ Ուզում ասեմ, այդպես հարցեր կա։ Երկրորդը կապված 91-91 թվականի հետ, որ ամեն օրենքի համաձայն այն ժամանակ գործող սովետական պետությունը դուրս են եկա Ադրբեջանի կողմից։ Այնտեղ յուրիդիկի մի հատ բանը չկա, մի մասը չկա, որ կարողանան ասեմ, որ անորին են քարել։ Բաշուր։ Հա։ Հիմա այդ կոչված միջազգային համայնությունով եւ մյուս պետությունները ես չեմ կարծում, թե չեն իմանում։ Իմացել, միգուցե չեն իմանում։ Բայց ո՞ւր են դրել, չէ՞, որ հետո խախտել են, ոչ օրենքի համաձայնով է եղել։ Բայց ինչու՞ չեն պաշտպանել, եթե չի կարելի հիմա դիմաց, որ ասեն, թե օրենքը վարան, բայց խախտել։ Է, Ադորամար։ Եստայ։ Ադորամար։ Դեկան են որոշում։ Այո, Ադորամար թափածին մենք։ Ուզում ասեմ, ես դաժե չեմ ասում, որպես դեր դուք ասում եք բնիկը, դա կարևոր հասկանալ է, որ դաժե կախված պետության, ես չգիտեմ, այդ բանի տարածքի է, անոր են արել այդ որոշումը, եւ այդ անորենը ընդունում է միջազգային բանը։ Սկիզբը անորեն է, որ բաժանեցին կեմալիստները եւ սովետները մեր պետությունը։ Սա անորեն է։ Այդօրը մար դադի մեջ կա այդ խնդիրը։ Հետո անորեն է, որ Նախիջևանը ինչ կատարվեցավ, մինչեւ 2005-ը, որ ամեն ինչ կետին դրին, եւ անորեն է, ինչ որ կատարվեցավ Արցախը։ Անորեն։ Ադամեն ինչ կա մեր բողոքի մեջ, մեր մեկ բողոքի մեջ, մեկ ընտանիքի պաշտպանելու համար ադամեն ինչ կա։ Այդտեղ համար ես էսի չեմ պաշտպանի մինակ ձեր սեփականությունը բողոքի մեջ, պաշտպանում եմ ինչ որ հիմա դուք կներկայացնեք։ Ես ասեմ ոչ դա մեկ, այլ ընդհանրապես բոլոր իրավական ակտերը կապված Ղարաբաղի եւ նույն Նախճիվանի անօրեն է։ Բոլորը։ Հիմա միջազգային սուդը պետք է, հա, բայց խնդիրը դեռ չի հարցել։ Խնդիրը որ դատարանը պիտի դիմես։ Խնդիրը սա։ Միջազգային։ Չէ, չէ։ Երեկա դատարան կա։ Կա միջազգային դատարան, մագի կողմեն, որ սա մինակ պետությունները կգնան դիմեն։ Կա քրեական դատարանը, ասենք թե մենք կարանք փորձել դիմեր, բայց կա հիմնական խնդիր մարդուն իրավունքներու դատարանը։ Եվ դուք հիմա մտնում եք այդ մարդուն իրավունքներու դատարանի մեջ։ Եթե մեկ հատ բողոք կշայինք, մեկ հատ, մենք անցնում ենք մյուս դատարաներու վրա ամիջապես, կսեմ ձեզ։ Չեմ տողնելու անկիստ։ Հիմա, բայց կոնե հիմա մենք մեկ դարվա պատմություն ա հիմա այդ իմ ասածս, որովհետև մենք շուտ դուրս եկանք դատարանի վրա, ասենք 2021-ից դուրս եկանք։ Ադորամար կսեմ, խնդիրը հիմա ձեր գոյությունն է կարևոր, որ մեր Արցախի հայություն ձեր գոյությունն է կարևոր։ Դու
միացեք Արևմտյան Հայաստանին հետ, ուղիղ կամ անուղիղ ձևով կապ չունի, իմացեք, որ դատարանները մեր կողմ են արդեն ուղարկված են, մենք կշարունակենք, դուք մեր օդատները չեք, դուք մեր բարեկամներն եք, մեր ընկերներն եք, մեր ընտանիք եք, Արցախի հայություն թող իմանա։ Հետո մնացած բաները մենք կքննարկենք, այստեղ են քննարկելու։ Ես ձեր շատ միտքեր կգրնակ ունենալ, շատ առաջարկներ ալ կգրնակ ունենալ, ես կարամ չապեմ ամիջապես և ամիջապես պատասխանեմ ձեզի, մենք ադպես գնանք կամ ադպես գնանք, խնդիրը իրավունք չունինք սխալվելու, արդեն, վերջացած, մենք սխալվեցինք շատ, արդեն իրավունք չունինք սխալվելու։ Հայաստանի Հանրապետության ստրուկտուրա։ Այո, ստրուկտուրա, այո։ Եթե սոր բավարա, որ կարող ավելի մեծ ինչի, ոնց ասեմ, վլիանգի ինչ, ավելի բանանը և գործողությունը ավելի մեծ լինի, եթե այդքանը ճանաչված լինի, այս կոչված այս պետության ղեկավարությանը, որ եթե Հայաստանը չեն ուզում մեզի ուժ դալ։ Իսը տա է, եթե Հայաստանի պետությունը չի ուզում իրեն հարցերը, ազգային հարցերը, բաժանումը, հարցասները է, մի կողորը, Հայաստանի անհատպետություն չի ճանաչում, չի ճանաչում, որ այստեղ հայը գա, բոլորը Հայաստանի քաղաքացի եք, դուք Հայաստանի հայ չեք, հայիս մինակ այսօր սենտե, պնիկ հայը Արցախցին է, այստեղ պնիկ անալ չի կա, չի տանաչված ատպես, իմի մենք ալ պետք է այստեղ մեզի կազմակերմենք, որպես հայ, հավակվենք, որպես հայ, և բաշպանենք, որպես հայ, պնիկ հայ, Հայաստանի անհրաբերության իմա նույնիս ձեր բատմությունը, նոր քիրկնա իմա բիտեստեղ են Հայաստանի բատմության, ոչ հայերու բատմության, ադորամը հայերի, ադորամը ամեն ինչ մտածվածա, շատերը իմա գերտանք տանգարան, սենտե ես չեմ ասեմ ծիրանակաբեր որպես տանգարան, ինստիտուտ տանգարան, որ կերտանք անդեղ, մենք խոսում ենք հայոց ցեղասպանություն, չենք խոսում հայերու դեմ կատարված ցեղասպանության մասին, սկսվար, ամեն պարերը, գուզեմ ես սիզի օգնեմ, ամեն պարերը իրենց նշանակություն ունին իրենց հայկական է ադորամար գսեմ ձերի, պարերի վրա աշխատենք, ժիշ ներգայացնենք, ես պատրաստեմ, օգնեմ ձեզ, դուք պնիկ եք, հայտարարեք ձեր պնիկությունը, ես թիմեցի Արցախի խորհրդարանը, դարիների վեր թիմեցի մեր նախագան, Արցախի խորհրդարանի նախագան, որ հայտարարեն խորհրդարանը, որ Արցախի հայությունը պնիկ հայ է, չերին, իմի ինչ ասեմ, մենք գարանք լուծումները կտնել, լուծումները գան, նայցեք մենք երոր սերունդ ենք Արևմտյան Հայաստանի հետ կապված, մեծ մասը մեր ժողովրդը ծուլված է, մեծ մասը, դուք օրտակորզեք մեզի, որ Արցախի հայությունը համար ադես չի լինի, բայեցեք ձեզի որպես Արցախի հայ, բայենք մեր մշակույթը, մեր լեզուն, մեր բարբարները, մեր ամեն ինչը և իրավանական դեսանգյուն են, դուք իրավունք ունիք, դուք ես իմա այստեղ ներկա, գսեմ ձեզ, մենք իրավունք ունիք պատգամավորներ ունենակ մեր խորհրդարանին ներս, իրավունք ունիք վերագայներ ձեր խորհրդարանը, իրավունքն է։ Ուր, եկեք այստեղ ես գրավիր եմ ձեզի, չի կա, արգել պան չի կա։ Չի սասկանալ են, իրենց
կացուն ենք իրենց անգելում, բայց տա չում ասեմ, եթե պետական ձևով, նու վարճապետը, նու այս գայն ժողովը, ետ ուշ ծրիկաները հետ, որ այդպես ասար է, որ Արցախը ոչ նախագահ, ոչ պատգամավոր, բաբշա Արցախ խոսքը սա չպիտք է լինի, եթե իրեն օֆիցիալ է քանալ, ասում է, մեզ փոշայացնում է Ղարաբաղցիները, ոչ լեզու, ոչ մարդիկ, մոտ մի 30,000 ստրի դուրս են եկա, գիտե չէ, այո, Ղարաբաղցիները 30,000 դուրս են, ստրի դուրս են եկա, հիմա ես սիրիկան են արել և ես իշխանությունը, որ մեկ յորորդա աշևրանում, մի քիչ չկան, այստեղ չէ Ղարաբաղցիները, իսկ մյուսներին փոշայացնում է տարբեր տեղեր, և ասում քաղաքականություն բանվերցրեցիք, և նայեցիք լակացան ոնց են դրել, որ 3 միլիոն տալու ենք, եթե գնաք սա այստեղ ապրեք, տանամա սամմանի վրա, ումար թե ամբողջ կյանքը 30 տարի հարվածի տակ են եղել, հիմա տանում է այլուն հարվածի տակ, մենք, ես ուզում եմ իմանալ, մենք չնամինք, որտեղ է, այստեղ է, դաստուլից դուրս է, Էդոր համար, ես կուզեի քանչեմ դիգին Այդա Ավանեսյան, դիգին Այդա, դիգին նախագահ կարակ, դաժիկ, դիգին Այդան որոշել է Արեմեդյան Հայաստանի քաղաքացի լար, որպես հայ, որպես փնիկ հայ, որպես փնիկ արցախցի Ղարաբաղցի միանալով Արեմեդյան Հայաստանի, ներ չաշուանա։ Մեր բաժին ես գուզեի բարոն Ամլետ Նարգը կանչեմ, բարոն Ամլետ եկեք, դիգին այո, դիգին Այրաբեդյանին քաղաքացությունն է, որպես Արեմեդյան Հայաստանի քաղաքացի, եթե ձեր քրոշ նա կնշանակ է դուք ալ Արեմեդյան Հայաստանի քաղաքացի։ Շատ շնորհակալենք, շատ շնորհակալենք, մենք պետք է դուրս գանք։ Ապրեք։ Այո, և շուտ մետ տեկակավորվի, որովհետև ծուլումը ամիջապես մեծ վտանք է, մենք գտեսնանք իշպես բայկարեցանք, ուսանք, որ լավ հասկացաք մեր իրավունքներ ունետ կապված բնիկությունը, որքան կարևոր է, որովհետև մանվում արդեն շատ մեծ կարևորություն կդարձվի բնիկ ժողովրդներուն իրավունքներուն մասին։ Շնորհակալություն ձեզ։ Եվ արդեն նորից շուտով գհանդեմ ենք։ Մերսի։ Մերսի։ Մերսի։